Հայտնվիր Las Vegas-ում, Monte Carlo-ում, Macau-ում կամ Atlantic City-ում այցելելով աջարավետ։ Շահիր նոր Porsche, Range, Audi, BMW, 300 iPhone եւ անսպարտ ֆրիսպիններ։ Իսկ բոնուսային փուլում ստացիր էլ ավելի մեծ նվերներ։ Միացիր եւ օրը մեկ անգամ պատիր հաջողության անիվն անվճար։ Աջարավեց.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, այսօր 24-ի եթերում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի հիգիենիկ, սանիտարահիգիենիկ եւ հակահամաճարակային վերահսկողության վարչության պետ Աննա Հարությունյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես վերահսկողական ինչ աշխատանքներ են իրականացվում այսօրերին եւ տնտեսվարողների մոտ պարետի սահմանած անվտանգության պահպանման ինչ հիմնական, այսպես ասենք, նորմեր են դիտարկվում։ Բարդի մայիսի 20 մայիսի 3-ի թիվ 63 որոշման համաձայն հստակ սահմանված են տարբեր տնտեսական գործունեություն իրականացնող կազմակերպություններում ինչպիսի անվտանգության կանոններ պիտի պահպանվի։ Ըստ այդմ մենք տարբեր տնտեսավարողների մոտ համաձայն նշված հավելվածների իրականացնում ենք մշտադիտարկումներ։ Իհայտ են բարձրացնում ենք բոլոր այն հարցերը, որտեղ շտկումների կարիք կա, եւ բացի դրանից, եթե կան այնպիսի տնտեսավարողներ, որտեղ խորքային խախտումներ ենք նկատում, այդտեղ նաեւ կարելի է իրականացնել վարչական վարույթ, որովհետեւ կան պահանջներ, որոնք պարետի որոշմամբ սահմանված չեն, բայց սանիտարական նորմերով կարգավորվում է։ Այդ դեպքերում մենք արդեն իրականացնում ենք վարչական վարույթներ, որը հետևում է մշտադիտարկման։ Մինչև կոնկրետ ոլորտներին կամ դիտարկմանը կամ, չգիտեմ, ինչ-որ վերահսկողական գործունեությանը գալը, ընդհանուր կարող եք պատկեր ներկայացնել, ինչպիսին է իրավիճակը, խախտումները շատ են, խախտումները շատ չեն, հետևում են պարետի սահմանած նորմերին եւ առհասարակ սանիտարահիգիենիկ, հա, են էլ այս եղանակային պայմաններում, այս համաճարակի պայմաններում։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր գիտակից մարդ պիտի հետևի բարետի որոշումներին։ Եթե ես ասեմ, որ բարետի որոշումներում կան կարևոր եւ ոչ այնքան կարևոր պահանջներ, որոնք պիտի կատարվի, եւ եթե այս պահանջը կատարվի, ուրեմն մենք չենք ունենա շարունակություն հիվանդության, դա այդպես չի։ Սկսենք դիմակից, որը շատ կարևոր է դիմակ կրելը։ Ինչու՞, որովհետև դիմակի միջոցով մենք պաշտպանված ենք եւ պաշտպանում ենք դիմացինին։ Բայց եթե մենք չենք պահպանում ձեռքերի ախտահանման եւ ձեռքերի հիգենայի պահանջները եւ ձեռքով դիպչում ենք դիմակին, ինչքան ուզում ենք դիմակ կրած լինենք, բնականաբար մենք պաշտպանված չենք։ Եվ եթե մեր ձեռքերը պաշտպանված են, դիմակը դրված է եւ ախտահանում չի իրականացվել մակերեսների, նույն ձեռքով մենք դիպչում ենք մակերեսին եւ հետո դիմակին եւ հետո բնականաբար, այսինքն դրանք փող կապակցված են եւ բոլոր պահանջները բարետի պիտի պահպանվեն, որպիսի ունենանք արդյունք։ Տարբեր տնտեսավարողների մոտ տարբեր տեսակի խախտումներ են իհարկե արձանագրվում, սկսած դիմակի չկրելուց կամ ոչ այնքան ճիշտ կրելուց, ժամկետների առումով ժամանակին չփոխելուց, ընդհուպ մինչև մակերեսների չախտահանելը կամ գրանցումներ չիրականացնելը, դրանք բոլորը կարևոր են, եւ մենք յուրաքանչյուր խախտմանը, յուրաքանչյուր թերացմանը մոտենում ենք լրջորեն, եւ դրան հետևում է պարետի որոշմամբ կասեցումները գործունեության 24 ժամով, իսկ հետագայում արդեն կասեցմաններ կներեք, կգանք, ասացեք, խնդրեմ, ինչ նորմեր եք հիմնականում դիտարկում եւ ընդհանրապես ինչ է ենթադրում այդ պահպանման նորմերը։ Կոնկրետ ինչի վրա է ուշադրություն, առանցքային գլխավոր նշանակությունը ո՞րն է։ Մենք կոնկրետ ուշադրություն ենք դարձնում դիմակների կրելուն, ձեռքերի ախտահանիչներին, ձեռքերի ախտահանման տեխնիկային, դիմակների կրելու տեխնիկային, մակերեսների ախտահանմանը։ Օրինակ ինչ նյութեր պետք է օգտագործվի, հա, ախտահանիչ ինչ նյութեր պետք է օգտագործվեն, ինչպես պետք է կատարվի աշխատողների ջերմաչափում ու դրա գրանցումը, ախտահանման աշխատանքներին վերագրվող ինչ պահանջներ կան։ Ախտահանում պետք է կատարվի քլոր պարունակող ախտահանիչ նյութերով կամ 60-ից 80% սպիրտային հիմքով ախտահանիչներով։ Այստեղ է, որ շատ լավ չի, այսինքն 90%-անոց սպիրտ պարունակող ախտահանիչները, դրանք ավելի
ինչ ասեմ, վնասակար է, բայց ոչ օգտակար է, դրա համար սահմանվել է հենց 60-ից 80%։ Ինչ վերաբերվում է ախտահանման կանոններին, դա պարետի որոշմամբ օրական երկու անգամ ֆիքսված ժամերի, և գրանցումները կատարվում են էլի պարետի որոշմամբ սահմանված գրանցամատյաններում։ Երմաչափումը պիտի կատարվի օրական երկու անգամ, դա էլ ինքնանպատակ չի, որովհետև միգուցե առավոտյան ջերմություն չունի, բայց օրինակ ընդմիջումից հետո մարդը արդեն ջերմում է եւ այլն, որպեսզի մենք շատ արագ գտնենք եւ արագ ձեռնարկենք համապատասխան միջոցառումներ, դրա համար սահմանված է օրական երկու անգամ ջերմաչափում, այդ ջերմաչափումը նույնպես գրանցվում է եւ պարետի որոշմամբ սահմանված է գրանցամատյանի հատուկ ձև։ Սահմանված նորմերը, հա, որքանով են համապատասխանում իրական կյանքի հետ, արտադրամասից մինչև ռեստորան, որքանով է պահպանվում երկու անգամյա ջերմաչափումը, համապատասխան տոկոսայնությամբ լուծույթներով ախտահանման պրոցեսը, կարողանում եք վերահսկել ի վերջո հասցնել այդ հսկայական քանակի տնտեսվարողների համապատասխան ճիշտ կառավարակով սահմանված ուրեմն վերահսկողությունը։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը արդեն մի քանի ամիս է, ինչ աշխատում է ոչ թե իր 8 ժամի աշխատանքային ռեժիմով, այլ կարող եմ ասել 24 ժամ 7 օր ռեժիմով, որովհետև մեր հսկողությունը եւ վերահսկողությունը ոչ միայն կատարվում է տնտեսավարողների մոտ, այլ սկսվում է հենց սահմանից։ Եվ մենք մեր բոլոր ուժերը մոբիլիզացրել ենք եւ տնտեսավարողների մոտ իրականացնում ենք մեր մշտադիտարկումները։ Ես չեմ կարող ասել, որ մենք չենք հասցնում, որովհետեւ մեր պրոֆեսիոնալ մոտեցումը թույլ է տալիս արագ կատարել ամեն ինչ, եւ դա դրա մեջ ճիշտ ասած այդպեսի բարդ գործընթաց չի, որ չկարողանանք։ Այ ասում եմ, այն տեղերում, օրինակ բժշկական կազմակերպություններում, որտեղ շատ ավելի սանիտարական նորմերի պահպանման պահանջներ կան, որը ժամանակատար է, մենք այնտեղ եթե տեսնում ենք խորքային բացթողումներ, սկսում ենք վարչական վարույթներ։ Ինչ վերաբերվում է տնտեսավարողների մոտ պահանջների պահպանմանը, ես տոկոսային չեմ ուզում ասել, ինչքանով է պահպանվում, բայց հիմնականում պահպանվում է։ Իսկ այն մասը, որը չի պահպանվում, բնականաբար պարետի որոշմամբ տնտեսավարողի գործունեությունը կասեցնելուց հետո նա պարտավոր է պահպանել, որովհետև եթե չի պահպանվում, նորից է կասեցվում գործունեությունը, իսկ տնտեսավարողին այդքան էլ հաճելի չի կասեցնել իր գործունեությունը։ Իվերջո շահեկան չի։ Շահեկան չի, այո։ Օրինակ կներեք, օրինակ ինչու պետք է այստեղ ես առանձնացրել եմ աղբամանները սահմանված քանակի լինեն կամ համդերձապահարանները առանձին։ Այո, որ ասում եմ, ոչ նորմա, որտեղից սա։ Հիմա ասեմ, այ որ ես ասում եմ, որ ոչինչ ինքնանպատակ չի, դրա համար եմ ասում։ Ինչու է ասում յուրաքանչյուր երկու աշխատողի մեկ աղբաման։ Որովհետև եթե աղբամանը, որտեղ պիտի նետել դիմակ կամ ինչ որ մի իր գտնվում է 10 մետր հեռավորության վրա, նա պիտի մոտենա 10 մետր, այսինքն անցնի մի քանի աշխատակցի մոտով, շփում, օդի շարժում եւ այլն, եւ դրանք ամեն ինչը հաշվարկված են, որպեսզի ինքը իր նստած տեղում կարողանա ավելի մոտ տարածքում նետել իր ձեռքի եղած օրինակ թուղթը, դրա համար պիտի ունենա իր կողքին դրված աղբաման։ Ինչ վերաբերում է հանդերձարաններին, չէ՞ որ վիրուսը, կորոնավիրուսը, ինքը շատ լավ պահպանվում է մակերեսների վրա, շորի վրա օրինակ։ Եթե ենթադրենք հիվանդը իր արտահագուստը կախում է իր ընկերոջ արտահագուստի վրա, հաջո ընկերը հագնում է արտահագուստը, նա արդեն վարակվում է հիվանդությամբ, այսինքն դա էլ պիտի պահպանվել, եւ դա շատ կարեւոր հարց է անվտանգության պահպանման առումով։ Հիմնականում ո՞ր նորմերն են խախտվում եւ ի՞նչ են փաստում ուժեղացված ստուգայցերը։ Հիմնականում գրանցամատյանները չեն պահպանվում, կատարվում են թե չեն կատարվում, այդ պարագայում մենք չենք կարող ստուգել։ Արդյոք կատարվել է երկու անգամ, եթե չկա գրանցումներ, արդյոք ջերմոխի վանդներ չեն հայտնաբերվել, եթե չկան գրանցումներ, արդյոք ախտահանումը կատարվել է ժամանակին եւ ճիշտ ախտահանիչ նյութերով, եթե չկան գրանցումներ,
Չեն պահպանվում նաև այ ձեր ասած աղբամանների քանակները։ Կան տարբեր տնտեսավարողների մոտ դրանք տարբեր են, կարող են ընդհուպ մինչև դիմակի չկրելու կամ հաճախորդի, այն տնտեսավարողները, որտեղ հաճախորդներ են հաճախում, այ կարող է հաճախորդները չկրեն դիմակներ եւ տնտեսավարողը չպարտադրի հաճախորդին դիմակով ներս մտնել։ Այդ պարագայում պատասխանատվություն է կրում տնտեսավարողը։ Ինչ է փաստում կամ ինչ արդյունքներ են տալիս ուժեղացված ստուգայցերը։ Դրանք տնտեսվարողի համար, չգիտեմ, հերթական այց են, որոնք պետք է մի կերպ հանդուրժել ու նորից շարունակել, թեթև խախտելով սահմանված կարգերը, թե ինչ որ էֆեկտիվություն տալիս են գիտակցական, հա, կենսակերպի մակարդակում։ Մեր մոտեցումը այս ստուգայցերի այնպեսին չի, որ մենք եկել ենք ստուգելու տնտեսավարողին, այսպես մեր ուժը եւ կարողությունները ցույց տալու։ Ոչ, մենք ընկերական համագործակցում ենք, որտեղ պետք է խորհուրդներ տալ, իրազեկել, սովորեցնել, ցույց տալ։ Մենք ամեն ինչ պատրաստ ենք եւ անում ենք տնտեսավարողների համար, եւ շատ շնորհակալ են լինում մեր տնտեսավարողները։ Միգուցե այս սկզբնական մուտքը ընդունում են այդպես սվիններով, հա, բայց հետագայում ես ձեզ վստահեցնում եմ, որ շնորհակալ են լինում, որովհետև շատ բան մեր այցելություններից հետո փոխվում է։ Ինչի համար են շնորհակալ։ Մեր երկու աղբամանի համար հնարավոր է կասեցնեք մարդկանց գործունեությունը 24 ժամ։ Եթե տնտեսավարողը սկզբնական մուտքի ժամանակ չի գիտակցում այդ աղբամանի կարևորությունը, հետագայում իրազեկվելուց հետո ինքը շահագրգռված է լինում, որովհետև տնտեսավարողի համար հաճելի չի, եթե իր մոտ իր կազմակերպությունում գրանցվում են օրինակ 30 եւ ավել հիվանդներ։ Բնականաբար դա հաճելի չի եւ խոսում է հենց տնտեսավարողի որակի մասին։ Եկաք տեսակ արցանագրեցիք։ Ինչ է հետևում։ Մի տուգանեցիք կամ ինչ որ ո՞նց է process-ը տեղի ունենում։ Ինչ է հետևում տուգանքին։ Պարետի որոշմամբ մեր խախտումների արցանագրման, հա։ Մեր պարետի որոշմամբ մեր մշտատ դիտարկումները չեն ավարտվում տուգանքի որոշմամբ։ Եթե արցանագրվում են թերություններ, որոնք մեկ են կամ երկու եւ տեղում շտկվում է, այդ պարագայում տնտեսավարողի գործունեությունը չի կասեցվում։ Իսկ եթե կան խորքային խախտումներ, 24 ժամով կասեցվում է պարետի որոշմամբ տնտեսավարողի գործունեությունը, մինչև սահմանված կարգով որոշման պահանջների կատարելը։ Եթե հաջորդ անգամ, արդեն երկարաժամկետ, իսկ եթե կան արդեն մի հատ էլ կկրկնվեմ, իսկ եթե կան խորքային խախտումներ, վարչական վարույթ, որին կհետևի է բնականաբար արդեն կարգադրագիր, տուգանքներ եւ այլն։ Ձերքի տակ ունեք այս պահին տվյալներ, վիճակագրություն, կասեցման, տուգանքների, թե այս պահին չունեք, շատ լավ։ Անցանք առաջ, ժամանային բժշկասանիտարական հսկիչ կետերում ինչ աշխատանք է կատարվում այդ երկիր մոտ գործելու անցանք։ Ժամանային բժշկասանիտարական հսկիչ կետերում մեր աշխատանքները, այ իմ ասած արտակարգ ռեժիմով աշխատանքը, որը մենք հիմա անում ենք, սկսվել է հունվարի 24-ից դեռևս։ Այն ժամանակ, երբ որ լրատվամիջոցներով մենք կարդացինք եւ լսեցինք, որ Չինաստանի Հանրապետությունում կան կորոնավիրուսային վարակի դեպքերի աճ, մեզ մոտ սկսվեց արտակարգ ռեժիմով աշխատանքը։ Բոլոր մուտք գործողները, ովքեր մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն, ջերմաչափվում են, զննվում, արտաքին զննում է իրականացվում, հավաքվում են տվյալներ, նախկինում, երբ որ ֆիքսված պետություններից եկողների նկատմամբ պիտի մենք իրականացնեինք մեր արտակարգ ռեժիմով հսկողությունը, հարցնում էինք, որտեղ է եղել, որտեղից է գալիս, վերջին 14 օրերի ընթացքում որ երկրում է գտնվել։ Հիմա այդպես չի, որովհետև մեզ համար արդեն բոլոր երկրները ունեն հակահամաճարակային նշանակություն եւ բոլորին մենք նույն մոտեցումն ենք ցուցաբերում։ Երբ մուտք են գործում, անպայման իրականացվում է ջերմաչափում, զննում, գրանցվում են հասցեական, գրանցվում էին հիմա այս պահին ոչ, որովհետեւ միանգամից առնետ համակարգ է մուտքագրվում, հասցեական քարտեր էին լրացվում, որոնք սահմանված կարգով տրամադրվում էր առողջապահության նախարարությանը, որպեսզի հետագայում հսկողություն սահմանեին։ Այն ժամանակահատվածում, երբ պարետի որոշմամբ
մեկուսացում էր իրականացվում, նաև կազմակերպվում էր մեկուսացումը և տրվում էր մեկուսացման ծանուցումներ. Իսկ եթե ջերմաչափման կամ արտաքին զննման ժամանակ հայտնաբերվում են ախտանշաններ, որոնք բնորոշ են կորոնավիրուսային վարակին, սահմանային բժշկասանիտարական հսկիչ կետերի կողմից անմիջապես մեկուսացվում են և շտապօգնության մեքենայով տեղափոխվում են համապատասխան բժշկական կազմակերպություն։ Խնդիրներ չի առաջանում, չգիտեմ, հերթերի գոյացություն կամ ի՞նչ են անում, մարդիկ ջերմությունը չափում են, հա ինչ, բացի ջերմաչափումից էլ ի՞նչ են անում։ Մեր ջերմաչափերը հեռահար են։ Այդ կներեք, հասցեական, ասցիկ անհատական, հասցեական քարտերը, սա նոր գործառույթ է, այս մասով էլ եթե կարելի է։ Ոչ, իհարկե, դա նոր գործառույթ չի, բան, հասցեական քարտերը դրանք օրենքով սահմանված լրացվել և լրացվում են, և դա արտակարգ դրության ժամանակահատվածում և այն երկրների ժամանողների համար է, ովքեր գալիս են համաճարակային տեսանկյունից անապահով երկրներից, որպեսզի հետագայում մենք ունենանք նրանց տեղակայման վայրի մասին տեղեկատվություն։ Դա մարտից, եթե չեմ սխալվում, կա, այո, 10-ը։ Մենք հունվարի 24-ից Չինաստանի Հանրապետությունից ժամանացների համար լրացրել ենք, և հունվարի 24-ից է սկսվել այդ գործունեությունը, ինչի ես հիմա ձեզ պատմում եմ։ Հասցեական քարտերը այս պահին չեն լրացվում, որովհետև մենք տալիս ենք ծանուցումներ ինքնամեկուսացման մասին, տեղեկացնում ենք, որ ժամանողները պիտի ինքնամեկուսանան 14 օր ժամանակահատվածով, որ մեր ինքնամեկուսացման պայմանները խախտելը բերում է վարչական պատասխանատվության, բացի դրանից բոլոր տվյալները գրանցվում են արմետ համակարգում, հետագա հսկողությունը իրականացնելու նպատակով։ Այո, ո՞նց եք վերահսկում։ Ես, չգիտեմ, Վոլգոգրադից եկա Հայաստան, ջերմաչափում արեցիք, մի քիչ ջերմությունս բարձր է, ինձ ուղարկեցիք, ասացիք, դու պետք է գնաս ինքնամեկուսանաց։ Ինչ-որ տեղում, եթե ունես տեղ, խնդրեմ, եթե չէ, ինչ-որ տեղ եք հատկացնում։ Հետո ես խախտեցի, ո՞նց եք ինձ վերահսկում։ Եթե մի քիչ ջերմությունը բարձր է, 7-ից ավել, այդ պարագայում արդեն գնում է հոսպիտալացման մեր կողմից, հոսպիտալ։ 8-ից ավել չի, 7 ու 7-ը։ Չէ, 7-ից ավել ասացի։ Ա, 7-ից ավել։ Իսկ դրանից ցածր եթե եղավ, ուրեմն դա արդեն ջերմություն չի և դրա նկատմամբ որևէ միջոցառում անելու կարիք չկա։ Իսկ 7 և ավել ջերմություն ունեցողները մեր կողմից անմիջապես հոսպիտալացմանին ենթարկվում։ Ինչ վերաբերում է հետագա հսկողությանը ինքնամեկուսացման, այ այնտեղ, որտեղ արդեն մեր սահմանային բժշկասանիտարական հսկիչ կետերի կողմից որոշում ընդունվեց, այսպես ասեմ, ծանուցվեց, որ ինքը գնում է մեկուսացման, այ այդ մասից արդեն ավարտվում է մեր իրավասությունը, թե ինչպես նրանք կիրականացնեն ինքնամեկուսացումը, կկատարեն պահանջը, թե չեն կատարի, դա մեր իրավասություններից դուրս է։ Չեք հանդիպել, օրինակ, մի քիչ ըմբոստ ընտես վարողների, ռեստորաններ կլինեն, ի վերջո մարդիկ հիմա այնպես էլ չի, որ լավ պայմաններում են աշխատում, մի հատ էլ վերահսկողություն, մի հատ էլ, չգիտեմ, աղբաման ու հանդերձապահարան։ Իհարկե հանդիպում ենք, դա անխուսափելի է, որովհետև այ այդ միտքը տնտեսավարողների մոտ ստուգվող կարգավիճակը ոչ մեկին երևի թե դուր չի գալիս, բայց էլ եմ պիտի կրկնվեմ ուղակի, որ սկզբում այդ սվիններով ընդունելը հետագայում վերածվում է շատ մեծ շնորհակալության, որովհետև մենք իրենց տնտեսական գործունեությունը ոչ թե վնաս ենք պատճառում մեր ստուգման միջոցով, այլ նպաստում ենք։ Ես չեմ կասեցնի, բնականաբար, եթե տեսնեմ այնտեղ փոքրիկ ուղակի աղբամանը տեղում չի դրված կամ ախտահանիչ լուծույթը ոչ այնտեղ է, որտեղ պիտի լինի, բնականաբար մի անգամից տեղում կշտկվի և կշարունակի իր գործունեությունը, իսկ նույնիսկ եթե 24 ժամով կասեցվում են, կրկին շնորհակալ են, որովհետև 24 ժամ հետո և իրենք են պաշտպանված, և հաճախորդն է պաշտպանված, և իրենք գիտեն, որ կատարեցին պահանջները, այլևս ոչ մի խնդիր չի առաջանում, ոչ մեկին ցանկալի չի, որ իր մայրը, քույրը, երեխան և տատիկը հիվանդանան։ Դա հասկանալի է, բայց այդ ամենանիվ պիտի գուցե վերաձևակերպեմ հարցս, որովհետև չեմ ուզում մտնել բաների, հա, ինչ-որ դետալների մեջ, բայց թույլ տվեք ամեն դեպքում հարցնել, դուք ինչպես եք կարողանում վերահսկել ողջ հանրապետության
այդ կոմպլեքսը կամ այդ տնտեսվարողների գործունեությունը։ Ի վերջո սա պահանջում է, ձեր աշխատանքը պահանջում է կոնկրետ այց, կոնկրետ հետևողականություն եւ կոնկրետ, դուք չեք կարող 24 ժամ լինել այդ տնտեսը։ Ինչպես է վերահսկվում դա։ Գիտեք, մենք գնացիք կներեք, շատ լավ է, դուրս եկաք, անցան իրենց գործին, հա։ Ո՞նց է, ու ըստեղ ո՞նց է այդ ռիսկերը նվազեցվում։ Ո՞վ ասես, որ արդեն այդտեղից չկա վարակի աղբյուր։ Քանի որ մեր այցերը դրանք դա մշտա դիտարկում է, այսինքն ցանկացած պահի։ Հասկանալի է, բայց դա երամսյակային հարկ չի, դա, չգիտեմ, ամսական հաշվետվություն չի, որ գնաք ստուգեք մի ողջ կվարտալի առումով։ Ձերը ուղակի կոնկրետ այժմեական, այսօրեական գործոնա իր մեջ բառը։ Այո, եւ քանի որ տնտեսավարողները գիտեն, որ ես այս պահին մտնելուց հետո միգուցե 3 ժամ հետո նորից պիտի մտնեմ։ Կամ հաջորդ օրը պիտի մտնեմ, դրա համար եմ ասում, սա մշտա դիտարկում է, դա այսօրվա չի, կամ ֆիքսված օրվա, կամ ֆիքսված ժամի չի, որ տնտեսավարողը պատրաստ լինի, կամ իմ գնալուց հետո կարողանա էլի աշխատել այնպես, ինչպես աշխատում էր։ Ում բախտը բերես, բերես, ում բախտը չբերես, չբերես։ Չէ, բախտ բերելու հարց չի, ինձ թվում է վերջնական արդյունքում բոլոր, նո մեծ մասը տնտեսավարողների հասկանում են, որ սա մեր սուրբ պարտականությունն է պահպանել բարետի որոշման պահանջները։ Եթե ունեք ավելելու բան, խնդրեմ, առաջիկա ինչ-որ նոր նորմերի կամ հնարավոր երկարաձգման, թերապես ձեր գործնեության տիրույթում ամեցեք ավելացրեք, եթե ոչ, ապա ամփոփեք։ Ես ուղղակի խնդրում, հորդորում եւ պահանջում եմ մի քիչ, բան եմ ասում, մեր ժողովրդից, որ Կոչ արեք, հիմա կոչանել եմ մոդել։ Հա, կամ կոչ եմ անում, ամեն դեպքում դիմակ կրելը կամ ախտահանիչ լուծույթներ պահելը կամ ձեռքերի հիգենան պահպանելը, դա այդ դժվար հարցը չի, որ մտածենք չենք կարողանա, կամ դա մեծ ծախսերի հարց է, կամ չգիտեմ ինչ, որ չկարողանանք պահպանել։ Եկեք ազգովի պահպանենք պահանջները, որպեսզի չունենանք այն ծանր դեպքերը, ինչը մենք տեսնում ենք, մահեր եւ այլն։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսողներ, 24-ի եթերում էինք այսօր, ոչ ապա քաղաքական էր մեր եթերը, փորձեցինք հասկանալ, թե սանիտարա հիգիենիկ հակահամաճարակային վերահսկողության ինչ պատկեր, ինչ իրավիճակ ունենք հանրապետությունում, ինչպես է իրականացվում վերահսկողական գործունեությունը, սիրով թե սվիններով են ընդունում տնտեսվարողները մեր այս տեսչության աշխատակիցներին, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ինչպես է վերահսկողությունը ի վերջո համանային անցակետերում իրականացվում, եւ ըստ այդմ եկանք այն եզրահանգման, որ այդ ամենենիվ պետք է շարունակենք պահպանել այդ նորմերը, որովհետեւ դրանք ուղղակիորեն առնչվում են մեր կյանքի եւ մեր առողջության հետ։ Ես հիշեցնեմ, զրուցում էի Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի հիգիենիկ, սանիտարա հիգիենիկ եւ հակահամաճարակային վերահսկողության վարչության պետ Աննա Հարությունյանի հետ։ Շնորհակալություն նաեւ ձեզ ուշադրության համար։